Սովորաբար շաբաթվա վերջին 3 օրը առինջ մոլում առևտուրը երում է, բայց այսօր շուկայում դատարկություն է։ Օրեր առաջ դիմակավորված ՊԵԿ աշխատակիցները այցելել էին մոլ։ Այցից հետո առաջին աշխատանքային օրերին առևտուրը կանգնած է, կրպակների դիմաց մարդ չկա, հագուստի բաժնում եւս։ Բայց երեք շատ թույլ է շուկա, որտեղ սա ասենք մեր մոտից օգտվում են մարզի ժողովուրդը, ժողովուրդը գիտեն, որ առինջ մոլը պլոմբած է։ Առինջ մոլը մեծածախ առևտրի ամենամեծ կետերից է, իսկ հիմնական գնորդները այսօր բացակայ են։ Ժամը 8:30-ից էստեղ ենք, առևտուրը բնական աչքով տեսնում եք, ինչ տեսակա, հաճախորդ չկա, եթե մարդել մանա գալի, տեսնում եք դատարկ ձեռքով են ման գալիս։ Կարինե Գևորքյանը 4 տարի է աշխատում է առինջ մոլում, 2 աշխատող ունի, գրանցված, ու եթե ինքը առավոտից ընդամենը 2 ապրանք է վաճառել, շուկայի 50%-ը որևէ ապրանք չի վաճառել։ Ձեռներեցներով ընտանիք էին դարձել, դեպքերից անհանգստացած են, բայց մոլից դուրս գալու մտադրություն չունեն։ Մենք մնալու ենք, կառավարությունից են կխնդրենք, մեզ չնեղացնեն, իհարկե ամենակարևոր թույլ տան, որ գոյատևենք, այստեղ միլիոններ ոչ ոք չի աշխատում, այդ միանշանակ է։ Շատերն են վստահ առևտուր չլինելու պատճառը ՊԵԿ-ի այցն է, ու դրանից հետո առաջացած կեղծ լուրը, թե մոլը փակվել է։ Հիմնականում օպտավիկներն են խուսափում կամ շուկա, որտեղ վախենում են, մարդկանց մեջ վախ կա, խնդիրն է նա, որ պետք է հանգիստ թողեն ժողովուրդը։ Ես նորից կոչեմ անում, որ իրանք հանգստան ան, հարց ունեն, թող հարցատիրոջ հետ, ոչ թե գանցեն ժողովրդին ստրեսի ենթարկեն։ Աշխատողներին մեկ այլ բան է զարմացրել, ՊԵԿ-ի այցից առաջ մարդիկ իրենց զանգել են հարցրել առևտրի կենտրոնի փակվելու մասին, իրենք էլ կարծել են, թե սովորական բամբասանք է, իրականությունը այլ բան է ցույց տվել, արդյունքը այն է, որ այսօր արդեն առևտուր չկա։ Քաղաքական ենթատեքստեր շատ աշխատողներ են տեսնում, բայց այդ մասին տեսախցիկի առաջ քչերն են խոսում։ Եթե հարկ լինի, ես քաղաքականացնեմ, որ սաղի աչքերը բիզբիզ կմնա։ Վերդ կատակելը մի քիչ կարծում եմ սխալ կլինի, որտեղ բոլորն իշխանաչում են, թե ես ինչ հնարություններ տեր մարտեմ, եւ կարծում եմ, թե ոչ մեկ չուզենա, որտեղ եթե ջղայնացանք, կարծում եմ լավ չի լինելու։ Աշխատողները կառավարությանը հորդորում են քաղաքական խաղերում ժողովրդին չխառնել։ Վստահ են, տնտեսական հեղափոխությունը հենց իրենցից է սկսվելու։ Առինջ մոլը երբեք չի կարա պլոմվի, չի կարա փակվի, միշտ աշխատելու է, որտեղ մեր մոտ ամեն ինչ օրինական է։ Օքսանա Հայրապետյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։